Բարի ժամանում հայրենագիտներ, մեր նյութը շարունակվում է կյանքի վերջապանը հոսպիսի հոգատարությամբ։ Այսօր կուզեմ ամփոփել իմ ներկայացումը կյանքի վերջի օրերի փորձառությունները եւ հոգեկան քաջարողջ ամբողջացումը մահկանացու հիվանդների։ Մահվան եւ մահկանացու էակի կյանքի վերջը անդրադառնալ եւ զրուցել այդ նյութի մասին շատ դժվար է բոլորիս համար եւ ովևէ դարիքի մեջ որ այդ պատահի։ Ընդհանրապես վրիպում ենք խոսելու եւ արտահայտվելու այս նյութի մասին, մասնավորապես մեր սիրելի հարազատների հետ կամ իրենց ներկայության։ Իրողություն այդ է, թե մենք բոլորս մի օր պիտի ընդունենք մահվան պատահարը, ինչպես որ ժամադրված է մեզ համար։ Որքան որ մենք առողջ կյանք վարում ենք, մենք պետք է անդրադառնանք մեր կյանքի վերջին օրերի ընթացքը, ինչպես պիտի ուզենք մեր կյանքը ապրել եւ գոյատևել բժշկական ինչ տեսակի դարմաններով, պահպանվել մեր կյանքի որոշումները նախնական անդրադարձնել, որ մեր սիրելիների այս պատասխանատվության հոգսը նվազեցնել, երբ օրը կհասնի, որ մենք չենք կարողանալ մեր կյանքի հոգատարության որոշումները կայացնել մտքով եւ կամ մարմնով։ Ինչպես եւ ինչ պայմաններով պիտի ուզենանք հոգատարվել։ Կուզեմ խնդրել, որ ամեն մի անհատ լուրջորեն մտածե այս պարտականության եւ իրենց փափակները բացահայտեն եւ զրուցեն իրենց սիրելի հարազատների այս նյութի շուրջ նախքան իրենց մահկանացու վերջի օրերին հասնելու։ Երկու ցևերով կարելի են ապահովել իրենց որոշումը, իրենց փափակի համաձայն։ Մեկը կյանքի գտակը անհատի, որ կոչվում է living will, որ կփաղադրվի անհատի որոշումը եւ կամ փափակները կրված մանրամասնությամբ իրենց բժշկական հոգատարության տեսակետը երբ կյանքի վերջի օրերի անհատը չի կարողանա անդրադարձնել եւ կամ արտոնել իր խնամքը, մեկը կյանքի գտակը անհատի, որ կոչվում է living will, որ կփաղադրվի անհատի որոշումները եւ կամ փափակները կրված մանրամասնությամբ իրենց բժշկական հոգատարության տեսակետը երբ կյանքի վերջի օրերի անհատը չի կարողանա անդրադարձնել եւ կամ արտոնել իր խնամքի տեսակետն իր նախնական ուղղության որոշումներով կամ թելադրումներով, որ կոչվի advance directive։ Այս նախնական ուղղությունը քրավոր ուղեկիր է, ընդհանրապես նույնիսկ կյանքի գտակը կընդգրկե իր պարունակությամբ, որ անհատի փափակներու հետևողությամբ իր կյանքի վերջի օրերի բժշկական հոգատարության տեսակետը նշվի, երբ անհատը մտքով ու մարմնով այլևս չի կարողանում որոշում կայացնել։ Ամեն անհատ կարիք ունի այս որոշումները առնելու իրենց կյանքի առողջ մտքով եղած ժամանակի ընթացքին, որպեսզի իրենց նախնական թելադրությունները բացահայտորեն նշվին, իրենց հոգատարվելու միջոցները իրենց փափակին համեմատ իրենց կյանքի վերջի օրերին։ Հետևաբար իրենց սիրելիները տեղյակ կլան այդ որոշումներուն եւ հարգեն մահկանացու էակի փափակները։ Կարգմը անհատներ չեն կարողանա այս որոշումների առիթը ունենալ, որով երբեք այս գարիկն չեն անդրադառնում։ Հոսպիսի դիագնոզների բարակային ունենք անդրադառնալի եւ անանդրադառնալի դիագնոզներ։
Անդրադառնալի դիագնոզները մահկանացու դիագնոզներն են, որոնց մենք ունենք Alzheimer, Parkinson, multiple sclerosis, dementia, շաքարախտ, սրտի աշխատանքի տկարանում, թոքային շնչահեղձությունների հիվանդություն եւ անբավարարություն, նաեւ սրտային անբավարարության աշխատանքի տեսակետ է, երիկամային անբավարարություն, sepsis, որ արյան բակտերիայի վարագումն է, մանային թիմատրոականության հիվանդություններ, autoimmune diseases, քաղցկեղ, չարվորագի տարածված, բուժելի եւ անբուժելի տեսակետներով։ Անանդրադառնալի դիագնոզները, որոնք անագնկալ մահկանացու վիճակներ կստեղծեն անհատի, ունենք անագնկալ վտանգավոր մանային վիրավորություն, տրոմա, վթար, ինսուրտ, stroke, seizures, արյան վարակ, sepsis, կոմա եւ անագնկալ մահ։ Անդրադարձված դիագնոզների ընթացքին հոսպիսի եւ պալիատիվ հոգադարությունը միշտ անհրաժեշտ է մահկանացու հիվանդի համար, իրենց կյանքի վերջին օրերին, որպեսզի հոգեկան քաչարողջ վերջապանը ամբողջացնեն իրենց սիրելիներու հետ մեկտեղ։ Անանդրադառնալի դիագնոզներու ընթացքին մահը շատ անագնկալ ձևով ստացվում է անհատին եւ չեն կարողանում ստացնել այդ քաչարողջ հոգիի ամբողջացումը։ Շատ մբարականերու մեջ, երբ մահկանացու անհատը գիտակցությունը չէ ունեցած կյանքի գտակի եւ կամ նախնական ուղղություն նշելու առիթին, զոհ կդառնան իրենց ընտանիքի անդամներու հարազատներու որոշումներուն իրենց հավատքի համեմատ շատ անգամ հիվանդը միայն մանային քոյությամբ պահպանվում է, հոգ չէ թե ուղեղով քոյություն չունենան։ Այս հիվանդները ընդհանրապես կոմայի, Alzheimer-ի, դիմենշիայի հիվանդներն են, որոնց ընտանիքը իրենց իսկական հարազատները ստիպում են ամեն տեսակետի բժշկական միջամտումներ, նույնիսկ իրենց կյանքի վերջին օրերին եւ ժամերին անսնասերությամբ հիվանդը ապրեցնեն, հատկապես փող աշխատելու նպատակներով։ Շատ անգամներ հոգ չէ թե այդ հիվանդների օրգանները փչացած լինեն եւ միջև իսկ մանային վիճակը ահավոր վերքերու կենթարկվի, իրենց միակ հոգսը տրամբաստիկիլ է այս խեղճ մահկանացու հիվանդների հոգիին քնով։ Հաջեցեք, խնդրում եմ ձեզ բոլորին, գանք տվեք այս անձնասիրության եւ թող որ ձեր սիրելի մահկանացու հիվանդը իր հանգիստ հրաժեշտը առնե այս կյանքից։ Անձնապես ականատես եմ եղած այս հիվանդների նայվածքի արտահայտվությամբ եւ հետեւողությամբ իրենց արհամար հանքի զգացումը թեպի իրենց հարազատների անդարբերության թեմ։ Ինչպես հարազատներ գերակրում են մահկանացու անհատին, երբ նա նույնիսկ դժվարանում է գուլ տալ ջուրի ումբը, եւ շատ հաճախ թոքերի մեջ ջուր է լեցվում եւ թոքաբորգ լինելով հետևաբար ավելի վատ վիճակների ենթարկվում են եւ չարչարվում։ Միշտ չանք եմ ըրած, որ թաստիարակեմ այս հարազատներին, որ անդրադառնան ապահով եւ անվնաս հոգադարելու ցևերու տեսակետը եւ գարիքը մահկանացու հիվանդին, հարկելով իրենց էությունը եւ թատրին զիրենք չարչարել է անմեմ մի րոպե իրենց կյանքի վերջին օրերին։
Մանավանդ երբ հարազատներ հանցավոր զգալով զանգահարում են շտապօգնության, նույնիսկ որ հիվանդը վերջի շունչերը շնչում է, եւ իրենք ենթարկվում են ICU-ի այդ շլանգների միջոցներով շնչառություններու եւ չարչարելով ապրեցնում են մի քանի ստից ժամեր կամ օրեր, պարզապես իրենց հանցանքի զգացումները վերացնելու իրենց մե։ Եվ այդ հիվանդը հոգին ավարտում է ոչ մի հանգիստ ու քուրքուրալի շրջապատով, կարծես մի կտոր թիակ լինի։ Առանց իրենց դան հանգստությամբ եւ սիրալիր ընտանեկան անհատների ցայներով, որպեսի ապահովությունը զգային, քուրքուրանքներով իրենց վախը հեռացնելու, իրենց կյանքի հոգեկան անցողակի ամբողջացումը թեպի իրենց հոգեկան աշխարհը։ Վերանդրադառնալով իմ հատուկ փիլիսոփայական ընդգրկումը անհատական կյանքի ճանապարհի ընթացքը, ինչպես երեխան ծնանում է այս աշխարհ գալով իր հոգեկան աշխարհեն, ինչպես մենք իրեն ընդունում ենք, գերագրում ենք, սիրում ենք քուրքուրանքով, հոգադարում, ապահովում ենք, մեծացնում ենք, սովորացնում եւ ուղում իրենց կյանքի հետևողությամբ, երեխան մեծանալով իր անհատական կյանքը կերտում է եւ ապրում իր ընտանիքը գազմելով, իրեն կյանքի վերջի օրերին անհատը վերադառնում է իր երեխայական օրերին, փնտրելով իր այդ մանկական հանգստությունը, ապահովությունը, սիրո եւ քուրքուրանքի միջավայրը եւ իրենց մանկության լեզվին, իրենց վերջի օրերին քիչ են խոսում, քիչ են ուտում եւ հետս հետե միայն ջուր են խմում։ Այս ժամանակի ընթացքին մահկանացու անհատին հոգեկան աշխարհեն այցելուներ են գալիս, զիրենք պատրաստելու իրենց վերադարձը թեպի հոգեկան աշխարհ։ Այս տեսակները շատ իրական դեպքեր են մահկանացուի համար, բայց քանի մենք չենք տեսներ կամ հասկնար այն ինչ որ կատարվում է, մահկանացուին գայբանենք, խելքը գործնում է ասելով, կամ եթատրել թե տեսակները տեսնում։ Նորեն գուզեմ նշել կարևորությունը անդրադառնալու, որ օրվա ամեն մեկ րոպեները, որ ապրում ենք, պետք է որ շնորհակալ լինենք մեր գոյության եւ չանանք կազմել կյանքի փորձառության գեղեցիկ հիշատակներ մեր հարազատների հետ, որպեսզի քաչարողջ հոգեկան կյանքի վերջապանը ստացնենք մեր սիրելիներու հետ։ Կարենանք քնահատել եւ արժեքավորել ամեն մեկ անհատ, անդրադառնալով իրենց կյանքի նպատակը եւ իրենց կյանքի սկզբունքը։ Եթե մենք կարենանք ապրիլ, այնպես թե ամեն օր մեր կյանքի վերջի օրը լիներ, հարգելով, սիրելով, քնահատելով ամեն մի հարազատ, բարեկամ եւ ընկեր, որոնք մեր կյանքի մաս են կազմում, միայն այդ ժամանակ այս անմոռանալի հիշատակներով մենք միշտ կհիշվենք։ Նորեն մենք պետք է որ պատրաստ լանք մեր կյանքի վերջի օրերի փորձառություններին եւ կարողանանք ստացնել կյանքի հոգեկան քաչարողջ վերջապանը։ Ապրելով մեր կյանքը ամեն օր մեր իրար մեջ ունեցած դժվարությունները հասկանալով եւ շտկելով, մեր խիղճը մաքուր եւ հանգիստ պահելով բոլորի հանդեպ։ Ամենաիդեալական մոդեցումն է կյանքի քաչարողջ հոգեկան վերջապանը ստացնելու։ Հաջեցեք զանգահարել ուղիղ հեռախոսի համարիս 818 634 0656 ձեր հարցումներով կամ թելադրությունով այս նյութի մասին եւ ես կանդրադառնամ ձեր հարցերու պատասխանին մեր առաջիկա ներկայացումին։ Կարող եք առավել ձեր հարցերը YouTube-ի միջոցով
եւս անդրադառնալ։ Անգամ եւս շատ շնորհակալ եմ ձեր անխդիր ուշադրության այս շատ կարևոր նյութին մեր կյանքի վերջի օրերի փորձառություններու ճանապարհը։ Աստծո օրհնությունը եւ արդարությունը մեր բոլորին հետ լա, հաջեցեք առողջ եւ ապահով մնալ մինչեւ մեր հաջորդ հանդիպումը։